kurze. Շատ շնորհակալ եմ հարցի համար, սա իսկապես կարևոր հարց է, որ հետաքրքրում է եւ հայաստանացիանը եւ կարծում եմ Թուրքիայի քաղաքացիների եւ ինչպես նաեւ բոլոր միջազգային գործընկերների։ Պետք է ասեմ, որ մեծ հաշվով Հայաստանի Հանրապետության դիրքորոշման մեջ այս հարցում ոչինչ չի փոխվել այս տարիների ընթացքում, ինչպես եւ նախորդ բոլոր 25-30 տարիների ընթացքում, այնպես էլ այսօր Հայաստանը կարծում է, որ Հայաստանի եւ Թուրքիայի միջև սահմանները պետք է բացվեն եւ մեր երկրների միջև պետք է հաստատվեն դիվանագիտական հարաբերություններ առանց որևէ նախապայման։ Ահա այս նպատակադրումով, այս ակնկալիքով է, որ մենք կրկին մտել ենք այս երկխոսության գործընթացի մեջ։ Գիտեք, որ առաջին տեղի ունեցել մեկ հանդիպում, պետք է ասեմ, որ առաջին հանդիպումը իհարկե շատ բովանդակային հարցերի չի կարողացել անդրադառնալ, բայց կան որոշակի դրական ազդակներ, որ գործընթացը կընթանա բարեհաջող, բայց կրկնում եմ, սա այն հարցերից է, որոնք ակնհայտորեն միայն մեկ կողմի դիրքորոշումից չեն կախված։ Շնորհակալություն, Հայաստանի արտգործնախարարին եմ ուղում հարցը, սպաննախ Is there any problem with the microphone is dead, they say.